Mama was ziek. Oor met gebonde karo waar gele drug gemoord na my man om. As hy hom men kan met hom na karo, hom het kasem van sy maar. Men ek hoe so nog oor die smart sheet en as weet jy gaan daar ek sien kan nie as dit my man ook. Oor men nou, agratjie ha, daar waar ook iets eks gesom. Men ek as hom my pet kat daar ook, kat, zet, alur, mikic ach, soda. Çapere gıgırım kan mı yankam tima kazım. Buraya mesela harur hisun mirope şurta. Bak çıkaran ayı. Mirope mirope. Şat karnı. Skatse gareti. Buraya ben tabarugum. Harur hisun gırama. Cezmelim. Bana sanmelik. Manratsınım ez. Ναι, σας πω μια σέρτα αρνέκε. Αβελάτσουμε χαρούς μίλι, χαρούς μίλι κάτ. Μα έσελ και χάρνε, ου καβελάτσουμε έλι χαρούς μίλι τζέτ. Να τις χάρνε μου έτω έλι κάσε. Ωραία, τβάρογα που σπέτ κάτε, χάρνε τσίλιο, ναι, ξέν στάτσπέτ. Սովորական ջուր մասա է։ Հիմա ստեղ կավելացնեմ ձետ, էլի 100 մլ, բայց յանի պիտի ասենք սովորական ու ձետ լցնեմ, բայց ես զեյթունի ձետ եմ լցնում, դրա համար չգիտեմ։ Ես զեյթունի ձետ եմ լցնում, դուք ինչ ուզում եք լցրեք, ոնց ձեզ հարմար է։ Ես այս ձետն եմ լցնում։ Հիմա ստեղ է լիսա մեկավ, հովա, վիդյոն ասա բարև, բարև ձեզ, մաման ու բարսիքն է, բարև մաման բարսիքն է, տակ հիմա ձետը 100 էլի գնաց, իս արի բրնի էլի ես որտեղ չեմ կարում էրկու սիրով է տանում, Հա դուրը պացրում է, պացրում է դուրը պակա մի ռոպ է։ Սենց մասա։ Սկսի։ Աղը 5 միլի է, ինչ է, չի գիտեմ։ Ու սովորական ինչ է կտար, չայ։ Ես դնում եմ դրոշ, ուրեմը, չի գիտեմ էրևմը, հանքե, 5 միլից էլ կիչ, կթալից էլ կիչ, յանի շատ պարտադիր էլ չեսի, որ դրեմ, ուղակի սովորությունը ես դնում եմ. Սո, ես սենց թողում ենք ու անցանք մյուս պրոցեսի, ալուրը, ալուրը պարտադիր պիտի, ինչ անենք? Պրասի է եվ ուչ, ալուրը պիտի լնի 250-ից 300 գրամ, ես կզբի համար 250 կան եմ, չապ ունեմ ես դրա համար շել չեմ նայեմ, մեջը 2 լավ կթալ, հազրխ լիտել սոդակը, չի գիտեմ նույնը, թե նույնը չի, Մեկ զարգացած ենք ու կիչ ոչ ինչ։ Հա, շատ զարգացած ենք ես։ Սոդան ալուրի հետ ես անում, որ հավասար հետ է։ Եանի տարաս մի անգամ սաղղծնես, որտև չապը բրնումա 100 տոքոսով նույն չապսն է բրնում։
Et çünek yani ne ek he dalı da ben sarma. Խմորը սենց փափուկ խմոր առնելու, որ հիմա ես արդեն ձեռով կանցնեմ. Խմորը էսը ստացվեց, հիմա այս խմորը կդնենք ցելոֆանի մեջ ու կդնենք խավարդենի։ Ընտիր խմորը եղա։ Խմորը գնում է ուղիղ մի ժամով խալաձենիկ, դրում ենք վերևը, ու Իսամին խնդրել է, որ սենց չնկարի, խոսամ կիչ, ուրեմը խալաձենիկից հանեցինք խմորը, ու սկսում ենք բացելը, մեր կրդնակը մի կիչ ուատնամ, անրջ թեթև կրտնակը, համար մի կշտ անջովում ենք, ուրեմը խմորը բացեցինք, հիմա խմորի չապը դուք եք որոշում, իչքան եք բացում, իչ եք բացում, ոնց եք բացում, հիմա գնացինք, մարդ կեղավ, սխմի հնգով, հիմա այս եղավ մեկ, երկու, իրեք, չորս, այս նույն չապից, բայց պիտի լինի վեց, ես հիմա մեծ-մեծ բացեցի, այս իրոնք կարաս այս ես նեղել բացեց, ու ավելի քիչա գնում մեջը նաչինք եմ, բայց սենց հիմա փորձենք միշտ ավելի մեծ անեք, ուղակի կրուգը ավելի քիչ գնում, նաչինքին սոխը մեծ-մեծա, այս հետ հաս սոխնը, ինադրեմ արեսենց, այնի, կարաս ստնես սոխ, նու, այս նաչինքին մյուսը դնես ուրիշ նաչինք, այն չուզում ես, անցել անգամ ես դրել է հավ,
դրելեի միս, յանի ըստ ինչ ուզում ես, կարաս խոտ դնեց, ինչ ուզում ես, կարաս դնեց. Հա, մեկ է մի բան, նաչինկ են շատ պետչի, որտև ինքը երբ որ սկսում ես հավաքել, խանգարում ա շատ նաչինկ են. Նաչինկ ես ին պրծավ, ես պրծավ, որ հետև անցյալ անգամ բանից ամենացել, հիմա երևի ինչ դնենք, ստոպ դուր, ինչ է մոգոն, ուրեմը, չացավ հիմա չունեմ, մինչև կդնեմ ձու խաշվի, ուսողով կխարնեմ, կդնեմ ես երկուսի մեջ, որ եսի երկար չվնեմ, մի անգամից նայեք ինչ եմ անում, ուրեմա վեկալեցինք, նու սովորական ես, իսամի ասս դուք տանկնիք եք, դուք գիտեք, ես սկսում ենք կպցնել իրար, ինքը լավ չի կպնելու, դրա համար կարևոր է, որ լավ սեղմենք իրար, չի գիտեմ իսամը հիմա ոնց է նկարում եսի, այս պրոցեսն է, կարևոր էսա, որ ինքը չբացվի, որտև որ նաչինկ են շատ ա, ընգնում ա ձեռը տակ, հանի, այս մի շերտը պրծավ, սկսեցինք ստեղից, վերջացրեցինք ստեղից ու ամբողջը պագը, հիմա անցնում ենք մյուսին ու մյուսին, նույն բանակը անում ենք, ուրեմ են, սոտիկի կչությունը լավան չի, հիմա այս սոխն եմ դնում տվարով աղ ու ձու, կդնեմ ու ստեպ իհարկե իդյալական կլները հիմա այս սոխը մի հատ սկզբից ժարի տաներ, մի փոքր, բայց այդքան ժամանակ չունեն, դրա համար իրան մանր կկտրտենք, իշկան կարան, ու մանր մանր, բայց դետ ենս մանրը չէ լիտ, կլսենք տվարոգի մեջ, դի որ համով լինի, ինձ թվում է, բուլղարականը վարսիկ չէ, հա վարսեսի լերը բուլղարականը, հոմ դու գիտես հետի, իմ իչալուց ասեմ, Հայաստանում ես սոխից ես չեմ տեսել, բայց մամայի մոտ հաստատ կլնի, ինք ենքան հետաքրքիր համումի, ուրեմ է սոխի, սխտորի, սոխի սխտորի խարմուրդ ու չգիտեմ ինչական, ինչի է, որտեղի է այսի, չգիտեմ, չայնա, չայնա չեսի, չայնան ես կան չաղ չի լնի, ին, որտեղ,
Dorani, aka da Dorani. Hə? Mirə bax, ah, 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 ura merahı, hesa merahı. Şatım, şat, şatım. Şatım. Okey. Karmir biber. Սրա լավը որն է, որ եթե դուրը չեկավ, կարաս մեջտեղը թարես չուտես, յանի ընդհանուր ուտելիքի տեսքը չի պճասնի, բայց իս թնում պիտի որ հանող լնի, պիտի որ հանելի, սո գնաց հինք, տերեց հինք, ուրեմը, եսի արեցինք պրծանք, սկսանք հավակելը, ես դնում եմ սկզբից, ինչ եմ, մեջտեղը պանիրն եմ դնում, կարևոր է շատ, որ իրար սենց չկրցնեք, ուղակի մի թեթև սենց իրան թողես, ձերը հետ եթե բացվում է, էլի կրցրա, բայց ինքը վերջում ձև կա, թե ինչի պիտի, ոնց կարանք անենք, որ կպաց մնա, ուրեմը պրծանք ստեղից, չէ, մի րոպ է, ստեղից գնացինք շարնակեցինք, այ բացվում է, բայց եսի վախենալու չի, ոնց բացվի, նենց է կպաղվի, սո գնացինք մյուսը, նույն տեղը, որ տեղը, ստեղ պրծանք, հոպա, գնացինք, արանքը նայ, ոչ շատ ավելա, ոչ շատ քիչա, յանի, սենց սովորական, ենքան որ տեղ ունենա, եթե ինքը մեծան, ու ինքը մեծանալու է խմորը, որ չխարնվ իրար, գնաց, մի ջոպ եմ, ես են ուջուշ թղթեր ունեմ, որ ավելանում է, դրա համա հեմա տակը կտնեն, որ եթե շարշվի է, Սո, հոյսի մեր վերջը, այսինց, եվ մի հատը ստեղ տենենք, հա? Հիմա
kuşumuz? Ha, peki mi atırdık işte operasyonu hiç atırdık. Ha, zun kısaylı zamanak այս բացերը փակեք, հենց ձվի ժամանակ, որտև ձուն կպցնում է, դե համար այդքան վախենալու չի, որ խմորը բացվում է, okay, ու ընդհանրապես դժվար չի, տվառոգը առաջ անգամ եմ դնում, չի գիտեմ ինչ կրնի, հույս ունենում լավ կրնի. Սոտերիկ է կոչվում է օձի բուն։ Օձի բուն? Բայ բայ, հետո չգիտենք։ Ամեղոյի բունը գա, վերջոյի բա օձի բուն։ Օքեյ, իսամա անուն դրեց օձի բուն։ Երևի տվառոգը սոտերիկի պետք էր սկզբից անել շուտ ու քամել, որ խոնավություն չլներ ավել նորդ։ Դենանք լավ վերջում կերև այն չայղը։ Ձուն մի ապսոսացեք, մի հատը լրվ կսեք։ Սեղատանում է դուխովկայ։ դուխովկ են նախորոգ տակացրել եմ արդեն։ Իչքան է։ Իչքան ի� Все, портанг. Нац. Макросо. Ниёпе. Я знаю. Ուրեմն պատրաստա, որտեղ որ պանիրներ բացվեց, նշանակում է պանիրը պետք է քամել. Բայց երևի առաջով վերջ անգամ պանիր եմ սարքում։ Այդ տարբերությունը նաչին կեքի։ Հոճակ կվասիկ ու մամա ճան, շտորակ գալետում, որ մենք ասկան իմացերեք ու դսերեք մեր բոպարական ճաշը, որ մենք երկում են, ինկա ճաշ չի տորտայա, պա սահմովա ստեստում։ Հայդո։ Նկարելու։ Հալա մի ամը չիք էր։ Շատ համեղ է, դկ ծտ։